Thank you.
Thank you.
ծածկել, ուղղակի չարտահայտել չեմ կարող։ Նախ շնորհակալ եմ մեր շատ սիրելի Սփյուռքի նախարարին, որ այսօր մեր կողքին էր, որովհետև ես չի պատկերացնում իմ ասելիքը առանց ուզեմ խորին շնորհակալություն հայտնել Վահան Արծրունուն, ոչ թե երաժշտության համար, այսինքն նաև երաժշտության համար, բայց առաջին հերթին վստահության համար։ Շատ շնորհակալ եմ Վահան Արծրունուն։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել իմ ծնողներին, այս ամբողջ ներաշխարհը, պապայիս, մամայիս, ինձ փորձեցի ինչ որ բան ասել, այն ինչը որ հոգուս խորքում էր։ Եթե տեղ հասավ, շնորհակալ եմ, եթե տեղ չհասավ, նորից շնորհակալ եմ, դա նշանակում է ես ամեն ինչ։ Շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր փոքրիկ ներդրում ունեցան այս ամեն ինչի մեջ այս 7 ամիսների ընթացքում, որտեղ ահռելի աշխատանք էր տարված, փորձեր եւ ամենախորին շնորհակալություն այս աշխատակազմին, որոնք Հորի շնորհակալությունը Շաքե Մեյջոր Չինգիրյանին, որ հատուկ ժամանել է որպես իմ ասելիքն ասել իմ աչկերով, քանի որ ես շատ ուզում էի, որ ով կլինեն Մայր Հայաստանի գերբար ունենա այնպիսի զգացողություն, ինչ որ ես եմ ապրել այս տարիների ընթացքում որպես հայրենադարձ, որպես սփյուռքահայ։ Միջոցառումը նվիրվում էր բոլոր սփյուռքահայերին, ծանոթ, անծանոթ, ովքեր այսօր ներկա են, ովքեր բացակա են։ Ինձ թվում է մեծամասնության ասելիքը հենց սա է, որ մենք միայն միանալով կարող ենք ինչ-որ արդյունք ստանալ։ Դա համենայն դեպս իմ պատվերացումն է, որ առանց դրան ոչ մի հայրենի ես չեմ պատվերացնում։ Համենայն դեպս իմ խորին շնորհակալությունը իմ հայրենիքին, որովհետև ինչքան էլ դժվար են եղել տարիները, ես կյանքում չեմ կարող բողոքել, որովհետև նաև դժվարության կողքին եղել են լիքը դրական լիցքերը, որ ինձ ուժ են տվել և դրական լիցքեր են ինձ հաղորդել։ Խորհարվում եմ հայրենիքի առջև, բոլորին առջև, որ այս երեկո մեր երեխաներին անչափ շնորհակալ եմ, որ շատ ուրախ եմ ձեզ տեսնելու այս երեկո մեր երեխաներին։ Շնորհակալություն։